Եսը կետերը 4-որդ հոդվածի 15-ի դիայի 49-որդ, ինձի հետագդգի չէ, ես ունեմ աշկեր, ես ունեմ փորձ ֆուտբոլային, ութող մեկը ինձի ապացուցի, որ ըստեղ արդարություն ա։ Եթե հակառակ դեպքում, եթե չապացուցեցին, ես այդ կուրա կանցնի իմ էմոցիաները, անպայման ես գնալու եմ, ովքեր որ որոշում են կայացել, այդ իմ տղեկն են, իմ ֆուտբոլիստներն են, և միայն ոչ, այդ է մեր հավաքականի տղեկն են, պետք չի ջարդել։ Եթե ուզում եք մեզի խանգարեք, եթե ուզում եք, որ մենք միավոր է չհավաքենք, խնդրեմ դաշտում արեք մեր հետ մրցելու, մենք պատրաստ ենք այդ պայքարին, դաշտի դուրս եք ուզում անեք, խորհուրդ եմ տալի, մի արեք, որովհետև չեք կարանալու մեզի ջարդեք, չեք կարանալու մեզի մեր հոգեբանությունը կոտրեք, մենք ուժեղ ենք, այո, մենք խաղեր կլինի, կկրվենք, ֆուտբոլը մենք կարանք կրենք, կրվենք, բայց եթե աշխատում են մարդիկ մեզի կոտրեն, ջարդեն, չի ստացվելու, ուրիշ մեթոդներ ճարեք, մանեկեք ուրիշ մեթոդներ, կարում եք տակտիկապես կրեք, ձեզի կասենք շնորհավորում ենք, ուզում եք ուրիշ ձևի, չի ստացվելու, եթե ձեզի թվում է մենք թույլ ենք ու կարակ, թույլ չենք, մենք ուղղակի համեստ ենք, մենք պրոֆեսիոնալ ենք, մենք ադեկվատնի ենք, այո, եղել է այս ձենտ, ինչի մասին խոսեմ, ասեմ ավելի կոնկրետ, այո, եղել է այս ձենտ, Արատ Արմենիայի, բայց չի կար այդ ձև բանին, երկու ֆուտբոլիստ իրար հետ վիճվում են, մեր խաղացողը ստանում է 5 խաղ, որակը զրկում է, այդ նույն խաղացողը նույն ձևով մտնում է այդ ամեն ինչի մեջ, այդ ինցիդենտի մեջ, ու ստանում է 1 որակը, որակը զրկվում է 1, մերը 5, ոչ մեկ ինձի ոչ մի կետով չի կարող բացատրի, դրա համար ես հիմա այլ ավել բան չեմ ուզում ասեմ, ես էմոցիա չի, ես երեկվանից խաղի նորմալ չեմ պատրաստվել, որովհետև իմ տղեկին կպնում են, եթե էտի կպնել չի, ուրեմն արդարություն արեք, 5 հատ են տղեկը ստացան, 5 հատ են նրանք, մի հատ են տղեկը, մի հատ են մենք, հավասար եղել է վիճաբանություն, ես ուրիշ ձև չեմ հասկանում, ինձ կներեք, եթե ես մի քիչ ֆուտբոլից գնացի ենքում, բայց իմ համար այդ կարևոր է, որովհետև ես գլխավորում առիջեմ, որը գնում է արդյունքի, 3 հատ կորցնեմ լավագույն իմ ֆուտբոլիստներին, ես չեմ կարա հանգիս քնեմ, բայց էլ եմ ասում, չեն կարա կոտրեն, մենք գնում ենք առաջ, այսինքն պաշտոնապես քայլեր ձեռնարկվելու են բողոքական մենք պրոֆեսիոնալ ենք, ես հիմա էլ եմ ամեն ինչ ասում եմ պրոֆեսիոնալ, այսի մենք ֆուտբոլի մեջ ենք, ես ասում եմ անարդարություն, ես ավել բան չեմ ասում, այո, մենք պիտի գնանք օրենքով, պահանջեք, որ մեզի ապացուցեք, ես ուզում եմ հասկանամ այդ ամեն ինչը, ինչի համար արդարություն չեմ տերում, չեմ կարում հարմարվեմ, մենք պրոֆեսիոնալ կլուբ ենք, ես պրոֆեսիոնալ եմ, մենք ոչ մի բան, եթե եղել է, այո, մեր ֆուտբոլիստները կարան եւ իրանց պայեն էմոցիոնալնի, առաջինը էսի էմոցիոնալնի վիճ սպորտա կարա լինի, եթե մենք անցել ենք, մեր ֆուտբոլիստներից անցել են այդ չափը գրանիցան, մենք ընդունում ենք, որ մեր ֆուտբոլիստը ճիշտ չի արել, արդարություն ենք ուզում տենանք, ինչի համար պիտի տարբերություն լինի, այդ կան բան։